Metropoliten. Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում մետրոպոլիտենի մղյուրը փոխադրումը կազմել է 568847 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2857 գնացք։ Ծրագրավորված ուղևորափոխադրումը եղել է 504000, փաստացի ուղևորափոխադրումը 568847 ուղևոր։ Պարոն քաղաքապետ, ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ այսօր ևս մեկ շարժակազմ 3 վագոնով արդեն գիծ է դուրս եկել։ Շնորհակալություն այսքան։ Այսինքն երկրորդ հավելյալ շարժակազմն է դուրս եկել։ Երրորդ, պարոն քաղաքապետ։ Երրորդը արդեն։ Այո, մյուսը կլինի հունվարի 15-ին, չորրորդը արդեն։ Հիմա այդ դեպքում այստեղ դուրս գալու համար նախատեսված գնացքների քանակը, այստեղ ուրեմն պետքա թարմացնեք, որովհետև նույն թիվն ենք զեկուցում։ Այս 2857-ը պետքա աճի, եթե արդեն երրորդն է դուրս եկել, ենթադրվում է, որ այս թիվը պետքա փոխվի։ Այո, բայց մենք ունենք նաև ռեզերվային գնացքներ, որոնք կանգնած են ռեզերվային, պարոն քաղաքապետ, դրա համար է թիվը նույնը մնում։ Այսինքն թիվը չի փոխվել ավելանալ։ Թիվը վագոնների քանակն է փոխվել, գնացքների քանակը նույնն է մնացել, վագոններն ավելացել։ Ավել վագոններ, այսինքն ավել մարդ է տեղավորվում վագոններում։ Շատ լավ, շատ լավ։ Մի հատ հաջորդ զեկույցին մի քիչ ավելի մանրամասն կբացեք, էլի գնացքներ, վագոններ եւ առհասարակ ուրեմն զեկուցման ձևը պետքա փոխել։ Շատ լավ, պետքա հասկանանք, որովհետեւ ենթադրվում է, եթե դուրս գալու համար նախատեսված գնացքները նույնն են մնացել, բայց վագոնների թիվն է ավելացել, այդ դեպքում միգուցե վագոններով զեկուցեք, որովհետև այստեղ նաև ենթադրվում է արդեն ուղևորափոխադրումների պլանավորված քանակը պետքա փոխվի, որովհետև մենք անընդհատ տեսնում ենք, որ 10-12% ավել է լինում շաբաթական ուղևորափոխադրումները, այսինքն պլանային պետքա այս ամեն ինչը վերանայենք։ Շատ լավ, պարոն քաղաքապետ։